Ինձանից թող երես թեքեն պարոն Քոչադյանին, պարոն Սարգսյանին սատարող իմ ընկերները, վստահ եմ արդեն թեքել են, ջնջել են, չեն բարևում, բայց Սոյժանի Բեկյանի կարևոր գրառումը։ Սոյժանի Բեկյանն իր Facebook-յան էջում գրառում է կատարել, որտեղ մասնավորապես ասվում է հետևյալը. Ինձանից թող երես թեքեն պարոն Քոչարյանին սատարող իմ ընկերները, ինձանից թող երես թեքեն պարոն Սարգսյանին սատարող իմ ընկերները, ինձանից թող երես թեքեն իմ ընկերները, բարեկամներն ու ազգականները։ Համոզված եմ արդեն թեքել են, ջնջել են, չեն բարևում, իշխանափոխության դեպքում թող ես վատ ապրեմ կամ էլ պատժվեմ այլակարծության համար, սակայն ինչպես կասեր դասականը, դուք իմ ընկերներ ներնեք, բայց ճշմարտությունը ինձ ավելի մոտ ընկեր է։ ՀՀ ոչ մի իշխանություն Հոյդայի չափ հող չի հանձնել, Հոյդան չպետք է վիրավորվի իր հասցեին թուրքասեր, դավաճան և հողատու քաղաքական գնահատականներից։ Ազգային ժողովի նիստում Հայաստան խմբակցության քարտուղար Արծվիկ Մինասյանը անդրադառնալով Նիկոլ Փաշինյանի ելույթին տարակուսանք հայտնեց Փաշինյանի արձագանքի արդիվ ասելով, «Հողատու նշանակում է քո տիրապետության տակ գտնվող հողատարածքը փոխանցել այլ անձի, սրա անձնական վիրավորանք ընդունելը որն է, եթե սա քաղաքական գնահատական է, ինչպես որ քաղաքական գնահատական է այս կամ այն փաստաթղթի վերաբերյալ որակումները, քաղաքական գնահատականն ու պատգամավորի կարծիքը չպետք է շփոթել հայհոյանքի հետ»։ Ապա նշեց, թե նոյեմբերի Իննի հայտարարությամբ Սևով Սպիտակի վրա գրված է, որ մի շարք շրջաններ, որոնք Արցախի իրավազորության ներքո են, ՀՀ-ն փոխանցում է կամ վերադարձնում է Ադրբեջանին, երբ խոսվում է հողի որպես հիմնական ռեսուրսի հանձնման մասին, այստեղից միանգամից հակադարձումներ են լինում, երբ Նիկոլ Փաշինյանը նեղանում է հողատու կամ հող հանձնող արտահայտությունից, մի կողմից իմ մոտ մի քիչ լավատեսություն է ներշնչում, նշանակում է մարդը հասկանում է դա ինչքան վատ բան է, հետևաբար փորձի արվում հակադարձել, ասել է Մինասյանը, հավելելով, որ այս հարցերը մի օր անպայման պետք է քննության առարկա դառնան։ Նկատենք սակայն, որ Հայաստանի Հանրապետության որևէ կառավարություն իր պատմության ընթացքում Հոյդայի չափ հող չի հանձնել և թուրքերի հետ տարածքների և քաղաքական առևտրի մեջ չի եղել որքան հենց դաշնակցությունը։ Արծվիկ Մինասյանին հիշեցնենք, օրինակ 1920 թվականի դեկտեմբերի 2-ի լույս 3-ի գիշերը, երբ Հայաստանի դաշնակցական կառավարությունը Թուրքիայի ազգային մեր ժողովի կառավարության հետ կնքեց Ալեքսանդրապոլի պայմանագիրը, որով Հայաստանի Հանրապետությունը փաստացի վերածվում էր հայոց ցեղասպանություն իրականացրած Թուրքիայի կիսագաղութի, պայմանագրում Սևով Սպիտակի վրա գրված էր, որ Թուրքիային էր անցնում Կարսի մարզն ու Սուրմալուի գավառը, իսկ Նախիջևանը, Շարուրի, Շահթախթի շրջանները հայտարարվում էին ժամանակավորապես Թուրքիայի հովանավորության ներքո գտնվող տարածքներ, որոնց հետագա ճակատագիրը պետք է որոշվեր հանրաքվեի միջոցով։ Հայաստանը զրկվում էր զինապարտության հիմունքով բանակ պահելու իրավունքից, հայկական բանակի թիվն ամրագրվում էր 1500 զինվորի, 8 թնդանոթի և 20 գնդացիրի չափով ցեղասպանություն իրականացրած Թուրքիան պարտավորվում էր զինված օգնություն ցույց տալ Հայաստանին ներքին և արտաքին վտանգի դեպքում, ըստ հայկական կառավարության դիմումի Երևանի կառավարությունը հրաժարվում էր Սևրի պայմանագրից։ Թուրքիան պայմանագրով իրավունք էր ստանում վերահսկել Հայաստանի երկաթուղիներն ու հաղորդակցական ճանապարհները, ռազմական միջոցառումներ ձեռնարկել Հայաստանի տարածքում։ Պայմանագրով Հայաստանի մաս ճանաչված, բայց Թուրքիայի կողմից օգուպացված շրջանները, Ալեքսանդրապոլի գավառ, պետք է ազատվեին Հայաստանի կողմից պայմանագրի բոլոր կետերի կատարումից հետո։ Այս կետը Թուրքիային հնարավորություն էր տալիս շարունակել գավառի երկարատև օկուպացիան, քանի որ պայմանագիրն այդպես էր կազմված, որ միշտ կարելի էր կարչել նրա կամ այս կամ այն պայմանի ոչ լրիվ կամ ոչ ճիշտ կատարումից։ Պայմանագրի մյուս հոդվածները վերաբերում էին ազատ տարանցիկ առևտրին, փախստականների վերադարձին իրենց բնակավայրերը, Հայաստանի Իսլամադավան բնակչության իրավունքներին։ Բոլոր այս պայմանները ոտնահարում էին Հայաստանի իրավունքները արգելում հայ գաղթականների հայրենիք վերադարձը։ 7-րդ հոդվածով Թուրքիայի կառավարությունը հրաժարվում է ներկապատերազմի հետ կապված ծախսերի հատուցումից։ Պայմանավորվող երկու կողմերը հրաժարվում էին նաև համաշխարհային պատերազմի ժամանակ կրած վնասները հատուցելու ամեն տեսակ պահանջներից, դրանով Թուրքիան ազատվում էր ինչպես բնաջնջված, այնպես էլ արտաքսված հայերի ունեցվածքի հատուցումից։ Փարիզի խաղաղության վեհաժողովի տվյալներով այդ գումարը շուրջ 19 միլիարդ ֆրանկ էր։ Այսպիսով Արծվիկ Մինասյանի տրամաբանությամբ Հոյդան չպետք է նեղանա իր հասցեին թուրքասեր, դավաճան և հողատու քաղաքական գնահատականներից, բայց պետք է տխրի, որ այդքանից հետո ոչ հասկանում է, թե ինչ վատ բան է արել, ոչ էլ պատասխանատվությունը զգում կատարվածի համար։ Ուղիղ թե անուղակի գործադիրը վերահսկողություն և կառավարման մասնաբաժին պետք է ունենա բուհերի կառավարման մեջ։ Օրերս կառավարության նիստից հետո լրագրողների հետ զրույցում ԿԳՄՍ նախարար Վահրամ Դումանյանը ի պատասխան լրագրողների հարցին, թե ինչու ԵՊՀ հոգաբարձուների խորհրդում հայտնվեց քաղաքական բարձր պաշտոն զբաղեցնող Սուրեն Պապիկյանը, հայտնվեց ԵՊՀ-ի հոգեբարձուների խորհրդի նախագահի պաշտոնում, եթե հեղափոխական իշխանությունը ի սկզբանե խոստացել էր բուհերը ամեն գնով զերծ պահել քաղաքականությունից, ասաց, որ այս իրավիճակի պատճառն այն է, որ հոգաբարձուների խորհրդի ընտրության կարգը կատարվել է դեռևս չփոփոխված բարձրագույն կրթության և գիտության մասին օրենքի համաձայն, քանի որ իշխանության կողմից
կողմից, առաջարկվող բուհերի եւ գիտական կազմակերպությունների ինքնավարության, ակադեմիական եւ հետազոտությունների ազատության ապահովող, որով նախատեսվում էր փոխել նաեւ բուհերի կառավարման կարգը, այն է բուհերի հոգաբարձությունների խորհրդի անդամների թիվը հասցվելու է 9-ի նախկին 32-ի փոխարեն, որից 5-ին նշանակելու էր լիազոր մարմինը կառավարությունը, իսկ 4-ին բուհի ակադեմիական խորհուրդը ՀՀ-ն քննեց ՀՀ նախագահի պահանջով եւ համարեց հակասահմանադրական։ Այս իրավիճակում նորմալ եմ համարում փոխվարչապետի ընտրությունը ԵՊՀ հիմնադրամի հոգաբարձությունների խորհրդի նախագահի պաշտոնում, թեպետև ես կողմ եմ եղել բարձրագույն կրթության մասին օրենքում փոփոխություններ կատարելու նախագծին եւ համաձայն կլինի, որ փոփոխված տարբերակով իրականացվեր գործընթացը, այսպիսի տեսակետ հայտնեց 7-րդ գումարման ԱԺ-ի Իմքայելի խմբակցության պատգամավոր Եղիշե Սողոմոնյանն, ով ընդգրկված է եղել օրենքի մշակման աշխատանքներում, վերջինս իր տեսակետը հիմնավորում է նրանով, որ եթե ԿԳՄՍ նախարարությունն է ընդհանուր պատասխանատուն ոլորտի կառավարման ռազմավարական ծրագրերի բարեփոխումների համար եւ նրանից ենք պահանջելու հաշվետվություն, ինչպես կարող է կառավարությունը մասնակցություն ունենալ բուհերի կառավարման գործընթացում բացարձակ ինքնավարություն տալով նրանց, որպես իմ ասացի ապացույցն է, մատնանշեց այս ամենի, այս քանի տարվա ԵՊՀ կառավարություն անհաշտ հակամարտությունը, հատկապես ռեկտորի հոգաբարձությունների խորհրդի ստեղծման հարցում անհամաձայնությունները։ Մենք բացահայտ տեսանք, երբ հեղափոխությունից հետո իշխանությունը փոխվեց, ԵՊՀ-ի կառավարման խորհուրդը իր ենթախորհուրդներով հաջող չէր ենթարկվում, հաշվետու չէր կամ պայքարում էր նախարարության դեմ, բայց արդյունքում հենց նախարարն էր պատասխան տալիս ոլորտի ամբողջ գործունեության հաջողությունների եւ ձախողումների համար, ընդգծեց Սողոմոնյանը, ով համոզված նշում էր ուղիղ թե անուղակի գործադիրը վերահսկողություն եւ կառավարման մասնաբաժին պետք է ունենա բուհերի կառավարման մեջ։ Ըստ նրա, եթե ներկայիս օրենքով դա արտահայտվում է ուղղակի կերպով, ապա փոփոխվող օրենքով առաջարկվում է ավելի ժողովրդավար տարբերակ կառավարության կողմից ընտրված մարդկանց միջոցով պետք է մաս կազմի կառավարմանը, ինչը մերժեց ՍԴ-ն։ Ուստի այս հակասությունից խնդիրներից խուսափելու համար կառավարությունը որոշեց այսպես փոխվարչապետի բարձր մակարդակով դա իրականացնել, մանավանդ հաշվի առնելով 2 տարի տևած եւ վերջ չունեցող պայքարն ու հակառակությունը, իր հետ իմ կարծիքով դա նորմալ է եւ ոչ մի վտանգ չի սպառնում։ Մեծ հաշվով ամեն ինչ կախված է նրանից, թե ինչպես կկիրառվի օրենքը, ինչպիսի գերակայություն կունենա այն եւ արդյոք զերծ կմնա կամայականություններից, նշեց մեր զրուցակիցը եւ մատանշեց նախկին իշխանության ժամանակ եղած կարգերը, մասնավորապես օրենքի հանդեպ կամայական վերաբերմունքը։ Սողոմոնյանը պարզաբանեց, որ նախկին ՀՀԿ իշխանությունը, լինելով ավելի ավտորիտար ռեժիմին մոտ կառավարող ուժ, ում բոլոր մարմիններն անվերապահ ենթարկվում են, եթե իրականացներ այս մերժված օրինագիծը, ձևականորեն ժողովրդավարություն ցույց տալու համար կնշանակեր այնպիսի անձանց, ովքեր կամակատարի պես բուհական խորհուրդներ ծառայեցնելու են իշխող ուժին քաղաքական գործընթացների ակտիվ մասնակից են լինելու, նպաստելու են իշխող ուժի վերարտադրմանը, ինչպես միշտ։ Հետևաբար շատ բան կախված է օրվա իշխանության բնույթից, քաղաքական նպատակներից եւ թե ինչքանով է դավանում ժողովրդական արժեքներին։ Շատ նորմալ է այս գործընթացը, ընդհանրապես ես կողմ եմ ուղղաձիգ կառավարմանը, ոչ թե միջնորդավորված, թե բուհերի դեպքում, թե թիմի, երբ անընդհատ ներքաղաքական գործընթացների մեջ ենք մտնում, որի պատճառով երկրի բնականոն աշխատանքը խաթարվում է, կարծում է Սողոմոնյանը։ Մենք հարցրեցինք, արդյոք Սուրեն Պապիկյանի ընտրությամբ վտանգ չի ստեղծվում, որ նախկինի պես քաղաքականացված ԵՊՀ կունենանք, նախկին պատգամավորը պատասխանեց, որ եթե լիներ նման ցանկություն, ապա կտեսնենք այս տարիներին միջդեռ հակառակ երևույթին ենք ականատես եղել։ Եթե լիներ նման ցանկություն, այս ընտրության կարիքը չէր զգացվի կամ դեռ չէր խաղա, միևնույն է, իշխանությունը այլ միջոցներով կհասներ այդ նպատակին։ Ուստի կրկնում եմ, ամեն ինչ կախված է նրանից, թե օրենքն ինչպես կկիրառվի, ոչ թե բուն օրենքից, եզրափակեց Եղիշե Սողոմոնյանը։